Պարոն Հարությունյան, 2014 թվականի ապրիլի 10-ին ձեր ներկայությամբ սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովի անդամների հետ հանդիպման ժամանակ Սերժ Սարգսյանը հայտարարել է. Եվ ձեր առաջ քննարկումների փուլը սկսելուց առաջ պաշտոնապես հայտարարում եմ, որ ես Սերժ Սարգսյանը այլևս երբեք չեմ առաջադրվելու Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնի համար։ Եթե վերջնական քննարկումների արդյունքում իմ ցանկությանը չհամապատասխանող ուղի ընտրվի, նկատի ունեմ պարլամենտական կառավարման մոդելը, ապա ես չեմ հավակնի նաև վարչապետի պաշտոնին։ Վստահ եմ անգամ, որ մեկ մարդը երկու անգամից ավել իր կյանքում չպետք է հավակնի ընդհանրապես երկրի կառավարման ղեկին Հայաստանում։ Հարցս հետևյալն է, դուք ներկա եք եղել, լուրջեր ասում սա, թե ասենք, այնտեղ ինչ որ վերջում հումորային էլեմենտներ կար կամ ձեռի սեղանի տակից թխի գա կամ չգիտեմ, սենց դրվակներ եղել է, որովհետև հնարավոր է մոնտաժված է, լրիվ լուրջ եմ հարցնում։ Հաջորդը, Հայաստանի Հանրապետությունում երբևէ քաղբանտարկյալներ եղել են, թե չեն եղել։ Հաջորդ հարցը, Հայաստանի Հանրապետությունում երբևէ նախագահական ընտրություններ կեղծվել են, թե չեն կեղծվել։ Եվ հաջորդը, 2004 թվականին սահմանադրական դատանը, դուք սահմանադրական դատանի նախագահ էիք, այդ ժամանակ կայացրեց որոշում, ըստ որի Հայաստանի Հանրապետությունում պետք է տեղի ունենար վստահության հանրաքվե նախագահական ընտրություններից հետո այդ առաջացած անվստահությունը հաղթահարելու համար պետք է տեղի ունենար վստահության հանրաքվե, այդ վստահության հանրաքվեն միջև օրս տեղի չի ունեցել, հարցս հետևյալն է, ձեր մեկնաբանությունը և վերջո երբ պետք է տեղի ունենա այդ վստահության հանրաքվեն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Փաշինյան, ելի սկսեմ հարցերի հաջորդականությամբ, որքան շեցի, ուրեմն ընդհանրապես Հանրապետության նախագահի իմ բոլոր հանդիպումների ժամանակ չի եղել մի դեպք, որ Հանրապետության նախագահը իր խոսքը ասի կատակով կամ անվրջությամբ։ Եվ նաև այդ օրը այդ խոսքը հնչեցնելիս ձեր բերված այդ սեղանի տակ, սեղանի վրա և այլ է նման որևէ բան չի եղել և նախագահը ասել է իր կարծիքը։ Ինչ վերաբերում է մյուս հարցերին, ուրեմն սահմանադրական ընդհանրապես ընտրությունների վերաբերյալ, սրան ասեմ, հետո նրանցն եմ սահմանադրական։ Հայաստանի Հանրապետությունում բոլոր այն ընտրությունները, որոնց վերաբերյալ վեճեր եղել են սահմանադրական դատարան, չի եղել մի դեպք, երբ ընդհանրապես խախտումներ մենք չենք արձանագրել։ Նույնիսկ տասնյակներով փաստեր ներկայացվել են, ուղարկվել են դատախազություն և այլ։ Բայց ներկայացված հիմնավորումները և ներկայացված ապացուցողական նշանակություն ունեցող փաստերը այնպիսին չեն եղել, որ սահմանադրական դատարանը անվավեր ճանաչեր ընտրությունների արդյունքները։ Մենք ընդհանրապես սա վերաբերում է համապետական ընտրություններին, ու մեծամասնական ընտրությունների պարագայում եղել են մի շարք դեպքեր, երբ ապացույցները եղել են բավարար և ճանաչվել է հակասահմանադրական։ Վստահության հանրաքվեի վերաբերյալ, յուրաքանչյուր հարց իրականում պետք է նայել իր կոնտեքստում։ Քիչ առաջ դուք, ես շատ ուրախացա, որ ազգային ժողովը համախումբ ձևով ցանկացավ անդրադառնալ մարտի 1-ի դեպքերին և այդ արձակը դարձնել քննարկման առարկա։ Հավանաբար ձեզանից այստեղ նստածներից ոմանք կհիշեն, կիմանան, մեր Հանրապետությունը մի անգամ չէ, որ կանգնել է այդպիսի իրավիճակի առջև։ Եվ բարեբախտաբար հնարավոր է եղել նախապես հաղթահարել և հաղթահարել ընդհուպ քաղաքացիական պատերազմի իրական վտանգը։ Երբ մենք քննարկում էինք 2003 թվականի ընտրությունների արդյունքները, երկրում ստեղծված էր բավականին ծանր իրավիճակ և նույնիսկ Հանրապետության նախագահի մակարդակով հայտարարվում էր, որ քաղաքական հակամարտությունը արդեն հանրային հակամարտության է վերածում։ Սա լրջագույն իրավիճակ էր։ Այդ լրջագույն իրավիճակը նախորդել էր մի, որը պետք է հաջորդեր դարձյալ համապետական միջոցառումների և մայիսի 25-ին դուք գիտեք լինելու էր սահմանադրության հանրաքվեն և պարլամենտական ընտրությունները, լինելու էր այդպիսի ակասությունների սրվածության պարագայում։ Մենք երբ քննում էինք այդ գործը, առկա էին նաև բավականին թվով տեղամասերի վերաբերյալ փաստեր, որ տեղի են ունեցել խախտումներ և կային արձանագրություններ, բայց դարձյալ այն ժամանակվա սահմանված օրենքով դժբախտաբար
հիմնականում հանգեցվում էր անճշտությունների չափի գնահատմանը եւ համադրմանը ձայների տարբերությանը եւ մենք գործում էինք այդ օրենքի շրջանակներում բայց մենք չէինք ցանկանում նաեւ մեխանիկական գործողություն կատարել եւ արձադրումը եղավ հետեւյալ արդության վրա որ ընդհանրապես եթե ներկայացուցչական ժողովրդավարության ինստիտուտները չեն կարողանում ստեղծված հակամարտությունը հաղթարել եւ քաղաքական հակամարտությունը վերաճում է հանրային հակամարտության, որը լուրջ պայթունային վտանգներ է բովանդակում իր մեջ, ապա պետք է հարցը տեղափոխել իշխանության կրողին, իշխանության տիրոջը, իսկ իշխանության տերն ու կրողը դա ժողովուրդն է, գնալ ժողովրդին եւ ասել՝ վիճակը այսպիսին է, խնդրեմ ձեր լուծումը։ Մեզ քննադատեցին եւ աչից եւ ձախից այդ վստահության հանրաքվեի գաղափարը առաջ բերելու եւ առաջադրելու համար։ Ես ընդունել եմ եւ աչի եւ ձախի քննադատությունը եւ չեմ փոխել իմ կարծիքը անձամբ։